2017 թվականից Եվրամիությունն աջակցել է Հայաստանում փոքր և միջին ձեռնարկությունների զարգացմանը, ներդրել է գումարներ, կազմակերպել տարբեր դասընթացներ ու սեմինարներ։ Հիմա էլ դեսպան Պյոտր Սվիտալսկին ծանոթանում է աշխատանքների ընթացքին ու արձանագրված արդյունքներին։ Հայաստանի ստարտափ էկոհամակարգը մեծ ներուժ ունի որպես տնտեսական զարգացման և գիտելիքահեն աճի շարժիչ ուժ։ Սա շատ հետաքրքիր ոլորտ է երիտասարդ ծերնդի համար։ Եվրամիության աջակցությունը ստացած նորարարական ստարտափերը Հայաստանի արագ աճող մրցունակ տեխնոլոգիական էկոհամակարգի վառ օրինակներն են։ Ծրագրի շնորհիվ ստեղծվել է 22 դրամաշնոր, է ստացել 33 ընկերություն, բացվել է 224 նոր աշխատատեղ, ընդհանուր առմամբ իրականացվել է մոտ 6 միլիոն եվրոյի ծրագիր։ Հաշվի առնելով ձեր մտավոր ներուժը, ես հավատում եմ, որ այս ծրագրերը մեծ օգուտ կբերեն Հայաստանի տնտեսությանը։ Այս ոլորտում Եվրամիությունն ու Հայաստանի կառավարությունը գաղափարակիցներ են, դա նոր գործակցությունների հեռանկար է տալիս։ Սվիտալսկին ողջունում է նաև Փաշինյանի կառավարության տնտեսական հեղափոխության քաղաքականությունը։ Ըստ դեսպանի, տնտեսության զարգացման անհրաժեշտություն իսկապես կա։ Հայաստանում շատ բարձր է թե աղքատության, թե գործազրկության մակարդակը։ Նրա փոխանցմամբ այս պահին քննարկվում են աջակցության այն ճանապարհները, որոնք կնպաստեն այս երկու խնդիրների կրճատմանը։ Հակոբ Գևորգյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։